Շուշին 90%-ով թուրքերին է։ Հեսը հարց եմ տալու, կարծում մեր հինավուր մայրաքաղաքում հիմա զորավարություն է գնում։ Ես էլ հատուկ դրվակով պատասխանեցի։ Պարոն Մանուկյան, հիմա այս իշխանությունները չեն հեռանում լեգիտիմ ճանապարհով, իրենք իրենց ճանապարհին հարցնում։ Էլի այն մեթոդներին հնարավոր է դիմել։ Ոչ, Մանուկյան, ասում է ապստամբության։ Բռնի ուժով։ Ոչ, ճիպոտով, իրենք բարոյազուրկ են, իրենք էլ գիտեն, որ գողապետությունը Հայաստանում երկար չի կարող իշխել։ Հայաստանում հիմա գողապետություն, ինչ են անի, առաջ ու ճիպ։ Եկեք փախել է, փախել է, հերթական անգամ փախել է երաբուլի։ Պարոն Մանուկյան, ով է անձը, որ կարող է գալ ու Հայաստանին այսինքն ժամային վիճակից դուրս անել, երեք անձով չի կարելի, պետք է լինի այնպիսի կարույց, ոչ թե կոշիկի տակից ազատության մեջ։ Այսօր մի բան ասի, վաղը հերթի։ Ինչին որ ականացեցենք ազգորի։ Ազգային իշխանություն։ Ազգային ակամները պետք է դան հարթակ։ Մինչև այսօր թափուր է այդ ասի։ Շուտով ազգային ակամները, որոնք 30 տարվա կենսագրություն ունեն, չեն պղծել իրենց անցյալը։ Հավատարին են մնացել իրենց ժողովրդին, զենքին, անդավաճան 30 տարի ի վեր ծառայել են ազգին։ Լուծ են քաշել, անկախ իրենց տարիքի, իրենց առողջական վիճակից, այն որ տարիներով ասում էին ու կանգնած էին իրենց ասածի վրա, այն մտավորականները, որոնք զինվորն են իրենց մտքի, իսկ մենք այդպիսի տղաներ ունենք և ունենք այդպիսի աղջիկներ։ Ովքեր են նրանք, որովհետև հիմա նրանք հարթակում չեն երևում։ Հարթակում Երևան շուտով։ Իսկ դավաճաների մասին սկսում խոսեցիք, ի վերջո ովքեր են այդ դավաճաները, ովքեր ծախեցին մեր հայրենիքը, ո՞վ հանձնեցին։ Նիկոլ Փաշինյանն է գլխավոր մեղավորը։ Գլխավոր մեղավորը իհարկե նա է։ Այո, հակառակ պարագայում դու բաց հայտ են բոլոր նրանց, ովքեր որ դավաճաններ։ Դավիթ Տոնոյանն ասել չէ հասցնեցինք պատրաստվել անհապում պատերազմ։ Իսկ էլ ոնց են, ես հասարակ մի պաշտոնաթող զինվորական կարողանում եմ արիներ առաջ, երբ ասում եմ նոր պատերազմ, նոր տարածքներ, շատ հարաբերական նախադասություններ, ես պատասխանել եմ այդ մասին։ Ինչի համար չեմ պատրաստվում։ Տոսիկ Մայկլ Վանակյան պահում, հա, դես հաց եմ տալի։ Ելակով։ Ելակով։ Դրա համար էլ բաշտերը ներկեցին կարմիր, սրբազան տղեր կարի։ Պարոն Մանուկյան, և ներողություն էլի Շուշիի վերաբերյալ վարչապետի հետ հայտարարությունը, դուք էլ տպավորություն ստացաք, որ նա կասկածի տակ է դնում Շուշիի հայկական լինելը։
Ես կասկածի տակ չեմ դնում։ Ես կասկածի տակ դնում եմ մեր վարչապետի օգնելը։ Ինչ ուներ երեք։